շնորհիվ ունենք։ Ցանցավորած է, բայց գազաֆիկացված չի։ Երրորդ տարի չի։ Պարոն Խուդացյան, ուրա Խուդացյան։ Ալբերտ, Լավ է։ Խուդացյանը ուրա։ Բայց Այդ ինչ երևույթ է, որ խողովակն Երեք գազաֆիկացված։ թաղամաս գազաֆիկացված է, այսինքն ցանցավոր է, բայց գազաֆիկացված Երբ է, երբ է։ Ասում է 3 տարի։ Ավարտած է արդեն։ Բայց ուր ասես դիմել ենք, չեն միացնում։ Մարզպետը ուրա։ Բա տեղյակ չէիք սենց խնդիրը կա, ինչի կա։ Էսա մի հաջան։ Ինձանից մի հատ ձեզ խնդրանք, էլի դուք շատ բաներ եք անել։ Այս Հիմա այդ հարցը ոնց է ցավոք։ Բայց այսքան շինարարություն, այսքան ճանապարհ, այսքան մանկապարտեզ։ Տամ իմ համար։ 0793։ Բայց մենք երկրաշարժի գոտի ենք ապրում։ Այս 30 տարուց ավել վտարային շենքի մեջ ենք ապրում։ Դե հիմա վթարային շենքերի համար է ծրագիր ենք անում, եղբայր։ Մեր նախընտրական ծրագրում կետ ենք մտցրել, բայց էդ էլ ասեմ, Ես մի նամակ ուղղել եմ ձեզ։ Եղել է թուրիմացություն, էլի։ Նորից ես նորից նամակ եմ գրել ձեզ։ Եղավ, եղավ։ Բայց մի փուլով չի լինելու, շատ բարդ հարց է այդ։ Ես հարց ունեմ, էլի, պարոն Փաշինյան։ Գազի տրուբեկը քաշել է։ Ասեց, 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 էդ ենք քննարկում։ Հələ մի հատ հասկանանք, ինչն է դրա պատճառը։ Հաջան։ Ես ունեմ արդեն տվել եմ։ Լեռնավան գյուղում մի 2-3 տարի առաջ է սուբվենցիոն ծրագրով բան է քաշվել, ծրագիր է քաշվել, մարզպետն էլ տեղած։ 3 տարի է որպես կա, հատը բայց 3 տարի չէ, չի աշխատի։ Ինչը։ Այդ սուբվենցիոն ծրագրով, բայց 3 տարի Ինչը։ Պարոն մարզպետ, 3 տարի Ջուրա քաշվեց չի։ չի աշխատի, 3 տարի որպես նախագծային սխալ ա եղել, գյուղ այցելել եմ, ներկայացրել եմ։ Ինչի ջուրա խմելու։ Խմելու որոպ, բայց Դե 3 տենց տարի ջուր Տավուշ գյուղում էլ ունենք։ Պրոստ ես ցանկանամ ինքը մի վայրկյան առաջ ծառայություն, եթե ֆինանսավորում եղած է, սա տրուբեկը ինչի չի աշխատի։ Ես անմիջապես մեր բանի Սպիտակի մարզպետին անձամբ ես մոտենցի սա գլխի դարջան գնա, հարի մարզի վերջ կենի։ Բայց չէ կենի, անհիմյան պարոն Փաշինյանի մոտ հիմա ես իմանամ կզբաղվի թե չէ։ Ես Անպայման կզբաղ, այո, այո։ Մենք ոչ թե կզբաղվենք, մենք արդեն զբաղվում ենք։ Ուղղակի բարդ է հարցը, որտեղ նախագծային սխալ կա։ Իսկ երբ կարելի հարցում։ Հիմա պետքա վերանախագծում անեն, որպեսզի ինչ որ տեղերում տես դեպք էլ է եղել Տավուշի մարզի Այնտեղ հաստիկ չկա գոսկետը վերջի ջրի բանը բանը։ Չէ, 3000-անոց չէ, 7 է, առենցից էլ չէ, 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 նախագծային սխալ ա եղել։ Հիմա պետք է վերանախագծում անի այդ կտորները։ Ինչ ժամկետներով, ես իմանամ, պարոն 6 ամիս։ Ես քեզ պետքա զբաղվենք ասեմ։ Նա պետք է նայել։ Հետևողական եղենք էլի, հա, իրոք։ Անպայման։ Փուլերին որ տնեն, պասպորտը միջև ենք։ Խի։ Կարող է տենց է, կարող է ֆուլերի տների պասպորտները չեն ստացել։ Կնայենք։ Ուրեմն գազը, ջուրը, մեկ էլ պասպորտը։ Լավ է։ Այսքանը կմոռանամ, կմոռանամ, Պարարտանյութի գները ինչպես կան բարձրացել։ Որովհետև Իրանից ենք մենք պարարտանյութ բերում, պատերազմը որ եղավ, պարարտանյութի 12000 դրամով ինչով Հիմա այն օրը նամակ էլ եմ ստացել։ 30 տարուց ավել մենք սենց բան չենք տեսել։ Շատ լավ բան եք արել մեր գյուղի համար։ Ու սենց շարունակում եք։ Մենք Պարոն վարչապետ, բան իստեղ եք երկու Էսա մարզպետը մի բան ասում, մի բան ասում։ Ջրաշենցիների համար, քանի որ այստեղ էլ ժողովուրդ կանգնացել են, պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ երկու շատ կարևոր նորություն գյուղի համար։ Առաջինը գյուղը մանկապարտեզ կունենա, նախագիծը ավարտած է, ուղարկում ենք նախարարություն սուբվենցիոն ծրագրով, գիտեք, առանձին մանկապարտեզի շենք չկա, մեծ գյուղ է եւ կարևոր հարց է գյուղի համար։ Եվ երկրորդը գյուղ տանող ճանապարհը 3 կիլոմետր նախարարի հետ էլ ենք քննարկել, դեպարտամենտը զբաղվում է արդեն ասֆալտապատում մայթերով։ Այս տարի Շատ շնորհակալ ենք։ Այս տարի ընթացքի մեջ է։ Այսինքն մի տարվա մեջ կլուծվի։ Ռայոնի մեծ գյուղ։ Ջրամբար կառուցեք, էլի։ Ջրամբար է։ Ասա, ասա։ Երկու հատ մանգլավիկ կա ռադար արանքից։ Չափիցդ մաքրի։ Զգուշ է։ Բարև ձեզ, էս ձեզ։ Խնդրում եմ, կարդաք, հա, պատասխանեք։ Ես ձեզ էլի եմ գրել, դուք Ինչով, էլի սենց թղթով։ Այո, Քիչ եք, հա, շատ լավ, շատ լավ։ ուղարկել եք Շատ, շատ ուղարկել եմ։ Վանաձորի համայնքապետարան եք ուղարկել, իրանք ասել են, որ մենք ֆինանս չունենք, որով Ինչ հարցեր որ։ Տան, Տան։ այո, ես ապրում եմ ավտոտնակում, դրա համար ձեզ եմ դիմում։ Զգուշ, զգուշ։ Շատ լավ։ Կնայենք, բայց տների հարցով խոսել ենք ահագին, եթերի մեջ ասեք, ստեղ խնդիրը կա, պետություն ձեր նկատմամբ պարտավորություն ունի, թե չէ։ Եթե չէ, սոցիալական բնականաշինության ծրագրին պետք է սպասեք։ Էս էլ ձեզ, եղբայր։ Գնացինք։ Հաջողություն։ Լավ եղեք։